Բարև ձեզ։ Կոմիտասի Անտունին է։ Բարի երեկո ձեզ։ Բոլոր նրանց, ովքեր կորցրել են իրենց հոգիները, Անտունին գրվել է դար առաջ։ Այսօր հային անտունացրել են։ Անտունացրել է հայը։ Բոլոր անտունացնողներին ու անտունացնողներին օգնողներին, ով էր հայը։ Գետինը մտնեք, հողուտեք։ Հողուտեք, եթե ոչ կամավոր, ես ամեն օր կմտնեմ լայվ ու կասեմ։ Հենց այս մեզ անտունացնող հայվանին օգնողներդ։ Լսեք այս ձայնը ու այս երգը ու կարդացեք։ Մեկը ձայն չհանի, ոչ հորդանաններից ու ոչ դեր հրաժարականների տեքստերից։ Հային անտունացրեց հայ այս անգամ, պետություն ունեցողը, որը լկստվեց, ժիրու բեսուսյա։ Չի ներվելու, ձեզ չի ներվելու։ Մեռնեմ ես ձեզ, ես սանց եմ խոսում, բարև ձեզ, հեսա մի հատ ես ուղարկեմ, Այ հիմա բարև ձեզ, ոնց եք։ Բարևներ ձեզ, здравствуйте, շատ բարևում եմ, ողջունում եմ, բոլորիդ հզոր ուժ ու կամք եմ մաղթում։ Չգիտեմ էլ նույնիսկ որտեղից սկսեմ, նույնիսկ որ սենց, ես էլ ձեզ կարոտած, ես էլ ձեզ շատ կարոտած, թավիշ, այդ որ գնում եք վիզաների եք դիմում, ամերիկաներում, հոլանդյաներում մնացած տեղերում, այդ որ յանեմ հրաժարական եք գրում դուրս գալիս, Արմեն Սարգսյան, այդ որ յանում գնում ես հորդանան, Զորակ Մնացականյան, այդ որ յանում դիմում ես աշխատանքի մակում, դուք յանում շնչում եք, դուք յանում կաք, դուք յանում ես կյանքա, որ դուք ապրում եք, այով, այրեր հայոց աշխարի, Ռազմագետ, քաղաքագետ, կայացած, դուք յանում ապրում եք, դուք յանում ուզում եք ասեք դուք գետինը չեք մտել, ես այդ հայվանից չեմ ուզում խոսալ, ես այդ դավեճան անասունից չեմ ուզում խոսալ, ինչի է ինքը հլը Հայաստանի Հանրապետության գրքի շապեկին, դուք ինձ ասելու խոսք ունեք դուք, ասում եք ինքը չկա, այդ չեղած անասունը, իր չեղած կուսակցության մնացած անասուններով, ինչի հլը շենք ունի Երևանում, ինչի է չեղած անասուն ու այդ չեղած անասունի կնիկը, ոտք են դնում, հոգի հանգստի սուրբ էջմիածնում, որի վեհարանը պղծելով եկել են իշխանության,
ու իրան օգնել են, որ ինքը պղծի։ Թուրքի ու Արևմուտքի ու Իսրայելի հետ լայնածավալ գործունեություն ծավալելու ցանկություն ունեցող տարրը հայկական օգնել է, որ Թավիշը պղծի հայ վեհարան ու գա իշխանության։ Հետո մատաղանի 7000 երախու 15000-ի հաշմանդամացնի ու գնա մտնի Էշմիածին։ Ու դատարկվելուց լինեն 123 հայկական գյուղեր, որ այս աննասունին ու իր աննասուն կնգան ու իրանց աննասուն թայֆին իշխանության բերածներըդ ոչինչ չեք արել, որ հայկական դառնային։ Ձեր սաղ նազում ու նաթը, այդ հողը հայկական վերադարձրած 7 դարի մեջ առաջին անգամ մարդկանց դեմ էիք անել, իրանք ձեզ ձեր չէին տալիս, իրանք վատն են, Արցախցին վատն եմ, Արցախցին է մեղավոր, որ քո կարակը մի քիչ հալացրած չի կսվում քո հացին, դրա համար դու գունավոր հեղափոխության ախտը պետք է բերես մտցնես իմ երկիր, ու դու ուտես իմ 3 միլիոնանոց մարմինը, որը չի կարող 5 դառնա, ու դու ասես ռուսն է մեղավոր ու թուրքն է մեղավոր, ու դու ասես ես ինչի եմ սենց խոսում, ես իմ ողջ մասնագիտական կյանքում ուրիշ թուրք չեմ տեսել, թուրքը են թշնամին չի, որին Աստվածաշունչը ասում է սիրիր, մակերեսային ձևով չի այդ սերը, այդ սերը ասում է այնքան կարա սիրես, ինչքանով այդ ունես, եթե 2 հատ այդ ունես, 2 անգամ կերել ես այդ աննասուն ապտակը, 7 դար, ինչի ես երեսը տալիս թուրքին, 7 դար, ուր է թուրքի ուրիշը, ինչի ես պետք է խեղդվեմ այդ երեխեքի մասին հիշելով, դուք պետք է շնչեք ու ասեք դե ինքը բրծած է, ու այդ բրծածը շնչի ու քայլի իմ քաղաքում, տո դուք տղամարդ եք, դուք զգում եք հայը ինչը, դուք զգում եք որ նա հայ քրիստոնեական առաքելությունը, ոչ թե ձիածանագույն լրբությունը, որ արևմուտքն է վերարտադրում, որտև իրան քրիստոնեության խորհուրդը հասանելի չի, դու ինչի ես քո Մենաստան Հայաստանից դուրս, պատերի տակ ընկած քոչորին մարդ սարկում, ինչի ես ուզում ես այդ Մենաստանի վեհությունից իջնեմ ցած քոչորի մակարդակի, որտև քեզ ճամփա ու տրուբայից օգտվելու բան ա տվել, չեմ ընդունում, չեմ հասկանում ես ձեզ, ու այսպես խոսում եմ, որովհետև իմ մեջ խոսում եմ, իմ մուշն է իմ մեջ խոսում, իմ մեջ խոսում է իմ մուշը չի մերել, դուք ծախեք ու նորից ծախեք, 1000 տարի ծախեք, չի մերնում այդ մուշը, չի մերնում այդ Արցախը, չի մերնում այդ Սյունիքը, չենք մերնում ես ձեր տիրոշմերը, չեմ ընդունում ես ձեզ չեմ հասկանում, ու իմ չհասկանալն է ճշմարտությունը, ու ձեր արդարանալն է սուտը, որը դուք ծախում եք հայ ազգին, որ դուք անգլուխ եք թողնում հայ ազգին, որտև ձեզ թվում է հայ ազգի դեմքի վրա այտերը անտիվան համարեն, ձեզ թվում է հայ ազգի քրիստոնեության առաքելությունը
Դեմ կպայի այսենց, 1000 անգամ վենտիլյատորի պես այսենց ապտակ են, հետա ունտերը վենտիլյատոր չի 2 անգամ բանից, երորդից իմ պատասխանն է, ու ես պատասխանել էի, իմ ազգը պատասխանել էր, մերնեմ ես Տիգրանակերտի պատերին, ուզես սատկացնեմ սաղ դավաճանների թաղեմ այդ պատերի տակ, ու աղ չեմ կաշի, այդ է իրական քրիստոնեությունը, Ես մատաղ չեմ, ես ձեզ մատաղ կանեմ, ձեր դավաճանությունը մատաղացու է, ու ենքան ստորա, որ իմանալով հանդերց, դուք ձևացնում եք, դուք իշխանություն ունեք, դուք ձևացնում եք, դուք 2.5 տարի առաջ արդարացի քայլ եք արել, դուք ձևացնում եք, որ դուք հայ քրիստոնյա եք, Հայ քրիստոնյայի ոգին աննկուն է, ես չի պիտի թողնեմ, Թուրքի իսլամը, որ Ալլահի դեմը, որ Աստծու դեմը, ես չպիտի թողեմ, Թուրքի իսլամը գլուխ բարձրացնի, հայկական լեռնաշխարհում, այդ իմ առաքելությունն է, այդ է հայ առաքելությունը, մնացած ամեն ինչ սկազքի պրաբելովը բычկա, չի անցնում, ու դրա համար էր պետք տգետների իշխանություն, դրա համար էր պետք կատարյալ տգետների, կատարյալ օխլոսի իշխանություն, կատարյալ թախտաբիթիների հավաքածու, հայը անտունի է դառնում էլի, 123 գյուղ դատարկվում է, ու չկա քո աննասուն իշխանությունը, ու քո աննասուն օխլով արդուշն ու օխլով ալոդը, մարժուտկաներում իրանց օխլո հայկոյի, նստել են ու ասում են, Նիկոլը աննասուն է այսինքն, ու մեզ բարերը դուր չի գալիս չնայեք, դրսի դուրը բաց է, բանալինը դրսից վրեն է, քաշում ես, կխպում ես ու գնում ես, այդ աննասունը մնացածին փրկում է, Աղբեր ջան, այդ 7000 հոգուն, ընչի չի թողեցիր հողը փրկի, հա? Հիմա թուրքը գալիս է, բացել է, են իմ ասած ձևով, Աֆրինում կենտրոն է բացել, հավաքագրում է, որ ձեզ բերի լուսավորի, թուրքոմաններով, իգիլականներով, բերելու է լցնի, որ ինչ անեն դրանք, հետները գործ պտի անեք, խաղաղ համակեցության պետք է ապրեք ես աննասունների հետ, հային դատարկում է, բերում է թուրք է լցնում, թուրք, թրկացած ոսող իգիլական, ոնց որ 46 տարի հյուսիսային Կիպրոսում ապրեցրել է մարդասպաններ, դասալիքներ, ամբողջ հյուսիսային Կիպրոսը վերածել է, ուրեմն ով որ ասում է քեզ խնայի, ստեղից գնացիք դուք, ինձ դուր չի գալիս է, ես ձեզ եմ խնայում, ինձ Աստված ուժ տալիս է, ու դուք չպետք ասեք ես ինձ խնայում եմ չխոսելով, Աստված քեզ տալիս է այս հոգու ուժը, որովհետև այդ անսպարը Իրանից է գալիս, դու մի փոշմանի, մի քծի բացի, վերցրու ու տուր, ազգակցի տուր, այս սրանք որ գալիս են, ու կրկնակի անգամ մեծացած Հայաստան-Ադրբեջան սահմանի վրա են ապրելու, Գալիս են ձեր հետևից, այդ դրանց որ ասում եք յանում ձեր երեխեքին, բանակի մերը լացածրած ձեր աննասուն դասալիքը չի փրկել, այս կինոն հլը նոր է սկսում, իրանք պրակտիկա արեցին, ոնց կարելի է ուտել,
մի հատ եզի հայվան, անասնացած, օխլոսի ուղեղ, ազգին դներ այդ օխլոսի ձեռը գերի ու մորթել իրան, անենց, որ ինքը ոչ մի բան չկարանա ասի, նստի մարշուտկեքում ու լուր տարածի, հա ածը, դրանով եք զբաղված անասուններ, մարդ մուրդ եք կծում մարշուտկա ավտոբուս, որ ասեն կոկոլ է փրգել, հա, կոկոլ է փրգիչ, կա ղեկավար ավետարանի չա դառնում ու կա աղետարանի չա դառնում, դուք աղետի եք տանում իմ երկիրը ու ես չեմ լռելու, ու ես ձեզ չեմ խնայելու, ես ինձ չեմ խնայելու, որտև երբ որ մենք չենք խնայում, նշանակում է մենք ողջ ենք, երբ որ դու սկսում ես խնայել, գծի բանում ես, չի սիրում Աստվածը տենց բան, իմ քաղաքում փոխարենը քննարկեն, բա այս 125 գյուղերի ժողովուրդը ուր է գնում, որտեղ է ապրելու, փոխարենը քննարկեն, այս ինչ ոնց, ես 2.5 տարի առաջ ունեի տարածաշրջանում ամենաուժեղ բանակը, չես կարանցես, որտեղ Սերժի ստեղծած բանակն է ու դուք ամեն ինչ եք մերժել, բանակն էլ էր վատ, քո պաշտպանության նախարարը փչացած զենքերը առել հորդանանից, բերել լցրել, այդ փչացած զենքերը չեն կրակել, այդ փչացած զենքեր բերողի հրամանատարության տակ աշխատող փչացած հրամանատարները թողել են քո զինվորներին, որտեղ մենք փչացած կնիկ փողոցային, մտած է եղել իմ գեներալների բունկեր ու ասել է որ քանի որ ինքը փչացած է, քո բանակն պետք է փչանա, պետք է էրատո դառնա։ Ու փչացնի մի ամբողջ մատաղ սերունդ ու ձեր ուղեղները ու այս փչացածների բույլը ձեզ ասում է որ յանում 10 Արցախը որի համար ինքը ոչ մի բան չի արել ինքը պրոստը փչանալուց է եղել 90 թվից մինչև հիմա հա ամենափչացած անասունն ես դու հայոց պատմության մեջ որ այս փչացածը հələ որ ինչ որ այտենց հեքիաթներ է պատմում Այս փչացածը մտնում է վեհարան Երբ որ դու մեր մի ամբողջ սերուն տղամարդկանց փչացրել ես ուրեմն դու ներսից փչացած ես մենակ փչացածն է կարում փչացնի Դու թուրք ես ու դու թուրքի լամուկ ես ու ով որ դրանց կողքը կանգնած է իրանց թիկնազորով, թիկնապահներով, ԱԱՑ-ով, ոստիկանապետով, սաղը թուրք եք, թուրք, այդ ձեր սմայլիկա ջղայնիկային բանակը սաղը թուրք եք ու թուրքի մաման լացացնելու ենք ու դուք գիտեք, որ այս ամեն ինչը ժամանակավոր է, հա? Ձեր փախուստի ճանապարհներն եք գծում, ոչ մեկ չի հարցնում, որտեղ է պետությունը, երբ որ գյուղացիները իրենք արդեն կամ ռուս խաղաղապահներին են դիմում հասկանան, այդ որ գյուղերն է դատարկվում, մեր գյուղը դատարկվում է թե չէ, եթե այո քանի օրից, ինչպես մենք այդ անվտանգությունը տեղափոխման ապահովենք, չկա կառավարություն Ուր այն հրապարակում, որ կանգնել սատարել եք, ինչ էր, մեկը կար ինձ ասում էր, իրենք ջահել են, բայց գիտել Ալեքսանդր Մակեդոնացին, երբ որ աշխարհը գրավում էր, ինքը 33 տարեկան էր, ահա, հələ տեսնեմ Ալեքսանդր Մակեդոնացին Արիստոտելի ձեռի տակ մեծացած չլներ ու վերցներ մի կտոր հող հունական, տարին եսի մում, կուտեին իրան հույները, կուտեին դրան, Նախ Արիստոտելին կուտեին վատ ուսուցիչը լինելու համար, հմի ես աննասունների ուսուցիչը Լևոնն է, թուրքի հետ համագործակցած Լևոնը ու մնացածները, հայը չի հոշոտում, հայը ասում է, վայ մի հատ տենանք ինչ ալնում, կարող է եսի կթել է թուրքի ուրիշը, հայը համար ազարտ է, ինքը առնվազն դարի մի անգամ, դուս է գալի փնտրելու ուրիշ թուրքի ուրիշն է ման գալիս ինքը, տենց աղանդ կա, իրանք հավատում են թուրքի ուրիշին, Իրանք իսկականից են, իրանք պաշտում են, իրանք սենց փնտրում են, գտնում են այդ թուրքի ուրիշին, այդ թուրքի ուրիշի հետ մտնում են գործարքների մեջ, այդ թուրքի ուրիշին ասում են, վաու, ես կարամ սա բերեմ ներկայացնեմ իմ ազգին, որպես փրկիչ։ Ու չկա այդ թուրքի ուրիշը, ամեն անգամ հենց որ այդ ուրիշին հավատում են, գալի ինքը թազուց ընկնում է իր տեղը։ Ինքը ուրիշ ձևանում է իմանալով, որ դու ուրիշին ես փնտրում, հետո հենց մտնում է տունը, սա քան դու կարապանում, սա խառնում է իրար։
Ու չկա, ոչ մի իշխան, ոչ մեկ չկա։ Արայք Հարությունյանը $25,000 վճարել է, 3 թռել է Մոսկվա, որ իր աթոռը փրկի խուճուճի տակ ընկած կամ չգիտեմ ով տակ ընկած այդ պարաչկայի մեջ Իժոից։ Իժոն ու Արայիկը իրանցից ինչ-որ բան են իրանց արևին ներկայացնում, երկու դավաճան հայվան աննասուն կենթանիներ, արցախցիներին խափած, որովհետև մտել են խուճուճի չասեմ որտեղերը, 2.5 տարի դուրս չեն գալիս։ Չկան իրանք, որ արցախցիներին ասեն, թե որ կողմից է թուրքը գալու, ոնց իրանք դատարկեն այդ գյուղերը։ Ու իրանք չգիտեն, որ գյուղերն է դատարկվում, որովհետև մի հատ պատոնակ որդի լակոտ թուլա շիզիկ անասունի բերել են իշխանության, սատարել են Արմեն Սարգսյան, Զոհրաբ Մնացականյան, Դավիթ Տոնոյան, դուք սաղ ապոզիցիան, դուք սաղը թողել եք, որ ինքը իշխանության մնա, այս շիզիկը, դուք սաղը թողել եք, սաղըտ, այս շիզիկը, հայտարարությունը, որը ստորագրել է մեր կապիտուլյացիան, առանց ձեր կարծիքը հարցնելու, որ ձեզ իսի մինչեր իր խոստացել, մենակ մի հատ կոնստանտ կա կոկոլի կյանքում, ինքը ինչ խոստանումը չի անում, ինքը նախ խոստանում է, որ իր շահը պոկի, հետո այն շահը պոկում, ինքը մոռանում է ինչ է խոստացել, որտև շիզիկա, որտև շիզիկա, դրեք ջղայնիկ, շիզիկ պլասկաստոպ հայվան անասունը, ու էներգես չեմ խնայում ես ասելուց, աստված տվել չի խնայել, հն աստված ջան, սատանի ծնունդը չէ կյանք, այս սատանի ծնունդ անասունը, այդ հայտարարությունը, օպերատիվ կապի մեջ գտնվելով իր կիրթ գրագետ, բայց եւ անկեղծ թափանցիկ եւ կառուցողական Ալիևի հետ, որը թշնամի է, այլ ոչ թե Թուրքի ուրիշ, որի հետ կարելի է համագործակցել ես կոմենքում, որտեղ որը մեջ ինքը ու մեկ էլ իր Էրդողան աղբերը ու մնացած եզի հայվանները մեզ պատերազմում եւ ցեղասպանությամբ էին սպառնում ու վերջի վերջո սա պետություն է, պետության հասցեն, երբ որ գալիս է ասենց քֆուրքյաֆար, պետությունը իրան հարգող, պետք է ունենա ոչ թե Զորաբ Մնացականյանի սիրուն շպագած ժպիտով արտգործ նախարար, այլ մատ խմուրն Ալբանդյան, ասես մտ թարս պետք է բանը չասի ու շաթափլն են սաղ Որտեւ այսին տարածաշրջանը չի, որտեղ դու պետք է ժպտացող արտգործնախարար ունենաս։ Ժպտացող արտգործնախարարները ապրում են Վիեննայից հյուսիս։ Վիեննայից հարավ սա խմուրի պետք է լինեն։ Հա, ու ռուսի շկոլա անցած։ Այն մնացած ժպտերեսները вообще տեղ չունեն։ Հայկական լեռնաշխարհը չի սիրում Դել Կարնեգիի ժպիտ։ Հա, ինքը սիրում է նամրոտած նեմրութի հայացքը սիրում։ Որ կո տիրում մեր էսուց դու սպառնում Anyway, չի սպառնացել, ձեր շիզիկը իրան, իր աղբոր, իր քիրվա, իր թուրքի ուրիշ աննասուն Ալիևի գրած թղթի տակ, առանց քարտեզ նայելու, առանց բացելու, առանց խորհրդակցելու, ոչ է ռուսների հետ, պրոստը ստորագրել է, որովհետև ուզեցել է, որ թուրքը գա մտնի, թուրքը պետք է մտնի, Նախիջևանից Բաքու ճանապարհը թուրքը պետք է վերահսկի, թուրքական զորքը չէ կոկալու խուճուճ աննասուն, ու սրանց պատստիլկա աշխատողների մի ամբողջ հավաքակազմ։ Հա? Այդ 7000 տղու գլուխը որ կերել եք, այդ գլուխների վրով է կառուցվելու այդ ճամփեն, դուք մարսելու եք, դուք քնելու եք։ Ես ձեր տեղը չեմ քնում, ու Աստված ինձ ուժ է տալիս դրա դիմաց։ Ձեզ ինչ է տալիս Աստված ձեր հանգիստ քնելու դիմաց։ Որտե պետությունը որպի գլուխ եք սարքել։ Ձեզնից ով ոնց մտածի պետք է գա խոզի։ Դեմներդ ոչ ածը կար, ոչ պնը կար, ոչ ամեն մեկը կայֆերով ընգած է տենց։ Ու իմ բանակին դուք դավաճանեցիք, իսկ դա չի ներվում։ Այ հենց այդ թուրքի ուրիշ որման եք գալիս այդ ազգի մեջ, այդ որ սիրում եք, իրանց մոտ դա օրինակ չի ներվում։ Իրանց մոտ տենց բան անողներին 2016-ին որ արել են, մեծ մասին սպանել են կամ բանտերում հիմա նեխում են, փդում են։ Ատենց են անում։ Իսրայելում թաղում են գերեզմանի վրա անուն չեն գրում։ Իրանում հրապարակային կախում են։ Ինչ եք առաջարկում, ձեր հետ ինչ անենք։ Դուք բանակին դավաճանացներդ, հայ ազգին, հայ հողին դավաճանացներդ ինչ անենք ձեր հետ։
Արմեն Սարգսյանը գտնում է, որ իրար հետ ոչինչ էլ պետք չի անել։ Մեկ վարքյան։ Դա, օտինան է։ Հիմա կարդանք ինչ է ասում, չգիտես ինչի, Հորդանան գնացած Արմեն Սարգսյանը։ Արմեն Սարգսյանը դա մի բան է, հա, որը նոր է հիշել, որ ինքը նախագահ է, իր պուլտ ուպրավլենիան Լոնդոնում է գտնվում, մեկ էլ Բրյուսելում։ Ընդեղից եղել է simultaneous push of two buttons, ու դյադը միացել է մեր 7000 զոհերից հետո, մեկ էլ երբ որ ռուսը ասեց Են ինչ բանդ կտենաս, բայց Շուշիում թուրքական ռազմաբազա չես տեսնի, Նախիջևան ճանապարհին թուրքական զորք չես տեսնի, դրանից հետո դյադի կնոպկեքը մի քիչ դնջացել էին։ Մի դյադի չի կարում ապաշխարը հելնի գնա արևմուտք, հա? Այդ ընթացքում որ դյադը, հա, Արմեն Սարգսյան, դուք երբ որ տեսակ որ շիզիկը նստել մի մութանկենում հոնքերը կիտելու լացելին ու որտեղ Պուտին դյադին չի կարում նամակ գրի, նամակ գրելուց չի կարողանում ճիշտ հղումը կատարի։ Ընդհանրապես ձեզ պետք է 2016 թվականին ռազմական համաձայնագրին հղում անելով Հայաստանում ստեղծել հայ-ռուսական համատեղ, որին հուսով եմ կմիաներ նաև իրանականը, հակահաբեկչական գործողությունների կենտրոն։ Այդ ժամանակ, երբ որ շիզիկը տաբլետկեքի տակ ընկած փախած մաներ գալիս, դյադյա ջան, դու չհիշեցիր, որ դու նախագահ ես։ Այսօր երեք դու փող ես ծախսել, դու փող ես դրել, որ գնաս Հորդանան, անդե մի հատ թագավոր կա, այդ թագավորն էլ է այդ թագուհու Պաստյուկեն։ Ու Հորդանանում միշտ տեղի են ունենում, ասենք Իսրայելի հատուկ ծառայությունների, Ամերիկայի, Բրիտանիայի հատուկ ծառայ, вообще Մերձավոր Արևելքի հատուկ ծառայությունների աշխատողներ, որոնք դիսլոկացիայով աշխատում են Մերձավոր Արևելքում, բայց չեն ուզում Հզբոլան կամ в общем Համասը կամ в общем իրանական, պրոիրանական որևէ թեև իրանցից խաբարել Նեյսյանեյան ու կարողանա իրանց վնասազերծել, հելնում ընկնում են Հորդանան։ Ընդեղ այտենց պրո-ամերիկյան, պրո-եզի հայվանական, չգիտեմ ինչ կա, մենք դեսպան չունենք։ Ես առաջարկում եմ Արմեն Սարգսյանին նվիրել, մենք նվիրենք Արմեն Սարգսյանին, Հորդանանին, մի հատ fake office բացենք, իրանք դա fake բանը շատ են սիրում, fake հեղափոխություն, fake Հայաստանի Հանրապետություն, fake Արցախի Հանրապետություն, Արցախի fake իշխանություններ, Հայաստանի fake իշխանություններ, fake մամլո միջոցներ, չէ՞։ Fake բաների համար artificial intelligence դյայդ, ոնց է սիրում դու, այդ էլա չէ fake։ Հա, մի հատ քո համար fake դեսպանատուն բացենք այդ fake երկրում, այդ fake թագավորի կողքը, որովհետև իր մեջ թափ չկա Հելնիասի Մուհամեդի թոռը ես եմ եւ ոչ թե Սաուդական Արաբիայի ընտանիքը, բայց anyway։ Քանի որ fake երկրում գնացել ես fake հեքիաթներս, պատմարը քեզ մի հատ fake դեսպանատուն բացենք, դու ալամ կյանքդ ընդ fake դեսպան ապրի սատկ ինչ ուզում ես սեղի, գյորմամի շեղի։ Միակ բանը որ fake չի, այդ մեր ժողովրդի ներկայացուցիչը լինելու հաշվին, դեռևս Լևոնի թվից, ես հատուկ որ ասում եմ, բայց ինչի իրան Սերժը բերեց, կարակ ասեք, ինչի Քոչարյանի ժամանակ ինքը պաշտոնա ունեցել, միշտ է ունեցել, որտեղ Բրիտանիան ստիպել է, ձևերը չգիտեք, ժամանակ եք գտել ապոզիցիա իրարից պառակտելու, իրար քալաուտելու, կերեք, շատ հաճելի է դիտել ձեզ։ Այս fake դյադյան գնացել է fake երկիր, անդե հայկական համայնքի մոտ նստել է ու պատմում է, ոնց է ինքը երկիրը ոտքի կանգնացնելու, հարգելի Հորդանանի հայ համայնք, Իրաքի հայ համայնք, Սիրիայի հայ համայնք, այս դյադյան ինքը դուխ չունի Երևանում դուրս գա հրապարակ, հայ ժողովրդին, հա կամ արցախցիների մեջ գնա, ու հենց իրանց ասի տենց, ասը փողոցում ման գալով, ոնց էր ինքը Financial Times-ում հեքիաթ պատմել, որ ինքը սիրում է Երևանում զբոսնել առանց Տիկնազոր Էսյանեյան, ձյաց հել առանց Տիկնազոր քայլի ու պատմի Երևանի փողոցներում, լուսնի ափսնել չի գլորվում, կարաս դու գլորվես լուսնի ափսեի տեղը ու պատմես իշքան լավ ես շինացնելու հայ երկիրը, ու սենց, հա, հայ ժողովուրդ ջան ցնծացեք, որովհետև ինքը ասում է, ցնծացեք էլի, մի տխրեք, 7000 տղա տենց գերի մացած զոված 15000 հաշման դամ ընտանիքների չի ցնծացեք, որովհետև ինքը ասում է
Հորդանանը մեզ բարեկամ երկիր է, Հորդանանը մեզ բանը օգնելու է, որտեղ ասում է այս դժվար օրերին նորին մեծությունից հրավեր ստացա պաշտոնական այցով այցելել Հորդանան, ուրախությամբ ընդունեցի։ Անչիդ վրա ես ուրախանում։ Դու ժամանակ ունես գնաս ուրիշ երկրի թագավոր տենաս, որ ինչ յանեմ թե, այս թազա քֆուրա, էլ ինչ ես ծախում, ում հետ ես հանդիպում դու ուտեղ, մենք չգիտենք, 2.5 տարի, դու լիքը Սամայլոտի նավթ ես վառել, Հավայի թռել ես աչու ձախ։ Մենք այդ ամեն ինչի ռապորտը չունենք, ես չգիտեմ դու հետ ես հանդիպելու ցեղից, ես ուզում եմ իմանամ, որտեղ ես քեզ չեմ վստահում, որտեղ քո երեսից մարդ է մահացել, զոհվել է, իմ բանակին ողջ թաղել ես դու։ Կարաս ինձ ասես 2.5 տարի ինչով ես զբաղված եղել։ Հա, հիմա էլ ասում է, առիթը չի կորցրել, ու ասում է, այս հրավերը վկայում է այն մասին, որ Հայաստանի համար ամենադժվարին պահին Հորդանանը ձեռք է մեկնում մեր երկրին, ցույց է տալիս ողջ աշխարհին, նախ եւ առաջ մահմեդական աշխարհին, որ Հայաստանը մենակ չէ։ Միաժամանակ ցույց է տալիս, որ այս պատերազմը չի եղել եւ երբեք չի կարող գնահատվել որպես կրոնական պատերազմ։ Հակառակը, իսլամական աշխարհի առաջնորդն առաջիններից է, որ մեզ ձեռք է։ Այս հայվանը իսլամական աշխարհի առաջնորդն է, հրա։ То есть Իրանը ում գլխի սարքել ես դու, հայվան։ Դու այդ պլասկաստոպ անասունը։ Ու այդ ամեն ինչով հանդերձ Իրանը այնքան ուժեղ է, որ ինքը կարողանում է խուսափի պատերազմից, ու քո ֆունկցիան նախագահի պաշտոնում մենակ նշանակում է, որ դու պետք է նենց անես, որ ասենք եթե Տրամպի պես անասուն է մի հատ ընկել ես երկիր մոլորակի վրա, ֆազերը գցած։ Ու հենց այս թագավորում հետ խոսում ես, ու այն մնացած թագավորներում դու արհամարում ես սրան ասելով իսլամական աշխարհի առաջնորդ, խնդալու է, էլի, այն մի քանի օր առաջ Էմիրատում էիր։ Այդտեղի շեյխը իմանա ինչ ես ասում, ծիծաղից կընկնի։ Լավագույն դեպքում։ Կողքը Սաուդական Արաբիան կա, անդե վերևը Իրան կա, բան կա։ Ինչ ես ծախում դու, ինչ ես ծխում դու, sorry, ծախում չէ ծխում, առանց այ։ Էս ինչ կայֆերի մեջ ես։ Այդ է երկիրն է, որը փդած նեղած զենք է վաճառել։ Ու քո նախագահության օրոք պաշտպանության նախարարը առել է փչացած զենքը, քո նախագահության օրոք քո աննասուն պլասկաստոպ վարչապետ կոչվածը։ Ու իր աննասուն կնիկը այդ զենքը ուղարկելով ճակատ պատճառ են դարձել, որ մեր տղեկը փրկվեն բեսպիլոտնիկների տակ, դու հենց գնացել ես այդ երկիր, յանեմ դաժե թե դու յանեմ թե դիվանագետ ես ինչ որ տենց հատուկ բանը կայֆեր ես գնացել դե բռնել դիվանագիտական, որ մենք չենք հասկանում բան, դե խորձիած ես էլի բան տենց։ Դու դաժե չես ասում, որ այ հայվաններ ես ինչ մի փչացած զենք եք ինձ ծախել, թե սաղդ այդ գործարքի մեջ եք։ Դուք գիտեիք, որ դուք փչացած զենք եք առուծախանում, գալի մտնում եմ երկիր, իմ բանակը դառնում է խայտարակության ապրանք։ Ես այդ նույն այդ քո սիրած արաբական երկրների, իսլամական երկրների մամուլը կարդում եմ պատերազմի օրերից ի վեր։ Ես նայում եմ իրանք ոնց են Ղարաբաղում, տեսնում ոնց են մեր տղեկը փրկվում, ու հերթով նշում են ինչպիսի սխալներ չգործեն, օրինակ չգնել հնացած 70-ականների զենք Հորդանանից, թազուց չներկել ու չներկայացնել որպես նոր, որովհետև շիզոֆրենիկ ու ֆազերը գցած վարչապետ ունես ու վարչապետի կնիկ, որի էգոն տվե անցել է, ես իմ ինչը, ով պետք է իրանք անուն ստեղծեն, որ ապացուցեն Թավիշը յանեմ թե մեր անվտանգությանը չի սպառնում։ Ու սենց է անում։ Ասում է ինքը Հորդանանում, ես ձեզ էլի եմ ուրախացնում, ինքը խոսում է ապագա անելիքների մասին։ Այսինքն ինքը այնքան սկատինա է, ինքը կապիտուլյացիա ստորագրած երկրի նախագահ լինելով, հող չի ուտում ու սատկում, ոնց որ մնացած կապիտուլյացիա ստորագրած երկրներում է լինում, ինքը հələ մի բան էլ դիակապտությամբ է զբաղվում, ինքը մեր ընկած տղեկի ոսկորների վրա, ինքը ապագայի պլաններ է, յանեմ անցյալը դորդուբեշ է արել, ներկան վաբշե դե տենց էլ, ինքը տենց պրադվինուտի է ասում, հիմա էլ ապագայից է խոսում,
Ասում է չնայած մենք այսօր պարտվել ենք, բայց մեր բարեկամները կարծում եմ հավատում են, որ մենք կարողանանք ոտքի կանգնել եւ ցույց տալ, որ մեզ հաղթել հնարավոր չէ, որովհետեւ ճակատամարտում պարտվելը մի բան է, բայց դրանից հետո ոտքի կանգնելը, ուժ գտնելը, պատրաստվելը կյանքի հաջորդ մարտահրավերներին ուղղակի անհրաժեշտություն է։ Մերսի, չգիտենք, քեզ ենք սպասում Հորդանանից։ Մենք ճանապարհ ունենք, այդ ճանապարհը դժվարին է, բայց այդ ճանապարհը կարող ենք հաղթահարել, եթե բոլորս միասին ենք։ Ոչ թե մասնատված սևերի, սպիտակների, իշխանության, ընդդիմության եւ այլն։ Դադարենք իրար հայհոյել, իրար վրա կեղ լցնել։ Կյանք! Արա կյանք, արա ես քո տիրոշմեր արա դու ուր էիր 2 տարի առաջ, արա։ Սահմանադրական դատարանի դեմ այդ կապիկությունը որ տեղի էր ունենում, այդ սև ու սպիտակի բաժանումը չէր տենում։ Վարդուշների լեքսիկոնից բաղկացած զոմբո ֆաբրիկաները այդ մի փողոցներում, որտեղ դու ասում ես Երևանի փողոցներում սիրում ես քայլել, ընդ որ դրած հայհոյանք էին լցնում, այդ չէր տենում։ Բոլորը որն է կյանք, դու ինքդ քեզ բաժանորդագրում ես, ինպես մարդկանց շարքերում, ովքեր ձենով ու հանուց ես գոռում են որ թուրքը գալիս է։ Դու այդ եկեք ձյաց գիտնական հալով չեր տենում, որ թուրքը գալիս է։ Ու իմ դեմ, այդ քո պաշտպանյալը, որ այդ սաղ արշավը էշի հայվանությունները, որ կազմակերպում էր, դա չէր ասում, արա Նիկոլ, ինչ սաղ չկա վրա հելի, արա այդ բան եսի մինչև, տենց ունես դու տենց սիրուն գրագետ բան գեղեցիկ բարեր, մենք էլ ակազվայցի չունենք եզր տիրոշմերը։ Այդ չէր ասում, մի հատ խելացի բաներ ասում, մի հատ լսենք, ինչ է նշանակում, վարձկաններ Սիրիայից, այս ինչ մի նոր տակտիկա է, պանդուրանիզմ, հետաքրքիր ստրատեգիա, Թուրքիայով, ՆԱՏՕ-ի բանակը ընդլայնվում է դեպի Կենտրոնական Ասիա, այնտեղից միանում է ուйղուրներին, դառնում է որոշակի սպառնալիք, ուժային, գաղափարական սպառնալիք, թե Չինաստանի դեմ, թե նսեմացնում է Իրանին, որովհետև Իրանի շիիտական հոգևոր որպես կենտրոն լինելը դառնում է պլինտուս, Իրանը ընկնում է մի հատ եսի մինչ օղակի մեջ, որից չի կարողանում դուրս գա, մահանում է պրոստը մժեղի պես։ Ուր եք դու։ Դու հիմա գալիս ես ասես, որ ես ու դու նույն բոլորեսի մեջ ենք, ու եթե ես դա չեմ ընդունում, մենք սև ու սպիտակ ենք, հեղափոխության տրամաբանության մեջ չկա հեղափոխության տրամաբանություն։ Հիմա հետ պատերազմական տրամաբանությունը, որը նշանակում է, որ քո դավաճանությունը, հանցավոր անփութությունը կամ հանցավոր միտումնավոր հանցակցությունը, այս թավշի անասունության է, նշանակում է, որ դու դավաճան ես, նշանակում է դու պետք է նստես։ Դու ոչ թե պետք է թևեր առնեմ, թռնեմ գնամ Հորդանան, այդ քո թևերը դնողին պետք է գտնենք, այդ որ տենց կլայով անդադ քո մեջքինը տենց դնում է թևեր թռցնում է ստենդը։ Իրան էլ, քեզ էլ հետը, պետք է դնենք նորմալ դատով, դատ ու դատաստանով նստեցնենք, որովհետև դու պետական դավաճանություն ես գործել։ Ինչ մի բոլորս արա, դու հանցագործ ես։ Ես քո հետ այդ հանցագործությանը չեմ մասնակցել, ինչ բոլորս արա։ Պատերազմի ժամանակ, երբ որ քո պատապեչնին ու պատապեչնի ցան, այդ աննասունուհին, բոլորի բերանները փակել էին տվել ու երկրում միայն խոսում էր արծրունը 2 ծյով։ Ում դուր չի գալի դուս է գալի Facebook-իցս։ Ու մատաղ են ելնում մեր երեխեքը եւ մեր հողերը։ Մինչև այսօր էլ մատաղ էին ելնում։ Դու այդ ուր ես չկայր, դուրս գայր ասեիր, հիմա ժամանակն է, որպեսի սև ու սպիտակ մի կողմ գցենք, ժամանակավոր կառավարություն ստեղծենք, այն որ հələ կորոնավիրուսի վախտից ենք ասում, քեզ թվում է քեզ կորոնավիրուսը ներել ենք, այն որ կորոնավիրուսի ժամանակ էլ պետք է խոսայր ու չէիր խոսում։ Այս դու գնացել ես ասես, որ դու բելիպուշիստի ես, Նիկոլը տրյապկա է, սաղը տեք տրյապկա, այդ բոլորը որ ասում ես դու, Արայիկա Հարությունյան, Զորաբը Մնացականյան, Տոնոյանը, իր փոխնախարարները, դուք սաղըտ այդ նույն տրյապկից եք, ով որ աշխատել է Նիկոլի հետ, Նիկոլին վստահել է, Նիկոլին բերել է իշխանության, թողել է վակխանել է անի, սահմանադրական կարգի տապալում իրականացնի, սահմանադրական դատարանի դեմ գնա մեր ազգային արժեքների դեմ, եկեղեցու դեմ, պատմության դեմ, գնա Արցախի դեմ, գնա հայոց պահանջատիրության դեմ, դուք սաղըտ հանցագործներ եք, դուք գործել եք պետական դավաճանություն։ Դու ինչի ես քեզ կարգում,
Այս դավաճանությանը չմասնակցածների շարքերին, եթե դու ունեցել ես առնվազն 5 հրաշալի առիթներ ցույց տալ, որ դու նախագահացու ես, որ կա քո մեջ ինչ-որ մի բան, դու հիմա ինչ ես ելենգե քուչեքը խոսում։ Ու սրանք ովքեր են, որ մենք իրանց հետ պետք է հարգանքով խոսանք։ Այդ որ մի երկրում են պետական դավաճանների հետ հարգանքով խոսում։ Գնա հանձնվի իրավապահ մարմիններին։ Ասա որ հոգից սատկել է, Հայաստան չես զգում, մենակ փող ես զգում։ Որ Սահմանադրական դատարանի նախկին անդամ Կիմ Բալայանը այսօր նստած է հացադուլի, ես խոնարհվում եմ իր առաջ, որտեվ ես գիտեմ իրան, ես միշտ եմ զարմացել։ Մանրամասներ չեմ ասի, բայց այդ մարդուն ես իմացել եմ այն ժամանակներից հարգել եմ։ Գեղամը Մանուկյան նստած է հացադուլի, դու հենց ես Հորդանանից գնացել արա, Հորդանանի հայկական համայնքը մի պճեղ, դու Սիրիայի համայնքին չես կարացել փրկել։ Երբ որ Սիրիայում Թուրքիան Ղամշլիում հայ էր խփում, դու այդ Ռուբենը Վարդանյան, այդ խուճուճը նստել եք միտեղ, հետո խուճուճը կարդում էր նամակ ուղված բանին Էրդողանի կնգան, ասում է գիշերը մարդու հետ քնելուց, իրան ասա որ բոմբերը սեզ չխփի, անենց խփի։ Հո դուք հայվան չեք արա։ Ես ձեր ինչ չհարգեմ, ով որ այս աննասունին բերել է իշխանության, ես ձեր ինչ չպետք է հարգեմ արա։ Դուք ինձ չեք հարգում։ Դուք չեք հրաժարվում, հրաժարվելն էլ չէ, մեղա չեք գալիս, արա չեք ասում, ձերս կոտրվեր այդ աննասունին չբերեի, ձերս կոտրվեր իմ ընկերությունների աշխատողներին, չթողնեի գնային այդ աննասունի ցույցերին։ Բայց դուք թողել եք, դուք խրախուսել եք, դուք փող եք գցվել, ձեզ սաղիդ եսի մինչեր են խոստացել այդ աննասունը։ Արա մեղա եք խոսալուց առաջ, ինչ բոլորս։ Դուք իմ հետ հավասար չեք, դուք մենք նույն գծի վրա չեք կանգնած արա։ Ես քեզ 2.5 տարի ամեն օր մտնեմ բացատրեմ դուր կգալիս է։ Սիրուն, ճանապարհակ հարտեզը տրամաբանությունը, իրադավանաբանական քաղաքականությունը, բոլոր գեոքաղաքական եւ իր ազգային շահերը։ Դնեմ ես քեզ իրա բերանից քեզ փոխանցեմ, որտեվ ակազովայցի իմ պատմածները, իմ բացատրածները ձեզ ինչ որտես չի հասնում։ Որտեվ դրանից շահ չկա, գրպան ոչինչ չի մտնում իմ ասածից հոգին է արթնանում։ Ես ես հելն եմ բացատրեմ, ու ես ասեմ, որ ես գալիս է, ու ոնց է կատարվելու, եւ այլն, եւ այլն։ Ու դու հիմա գաս ասես մենք սաղս նույնն ենք, no։ Դու մենակ մի բան պետք է ունենաս, պետք է գնաս նստես, որտեղ որ կոկոլն է, չգիտեմ թիկնազոր ունես կամ ինչ ունես, ուր գնում հետևից պետք է գնաս, նստես այդ շենքի դեմը, հացադուլ վիճակում, երբ որ շատ թլվես, քեզ կտանեն ինչ որ նասի ու կեքի վրա։ Ու պետք է ասես հրաժարական տուր աննասուն, հրաժարական տուր հայվան, հրաժարական տուր դավաճան, հրաժարական տուր սկատինա, աննասուն, չգիտեմ սաղ բարերը, քթի։ Սիրուն հայ հոյանքներով։ Հետո ժամանակավոր կառավարությունը, որը պետք է կազմվեր դեռևս կորոնավիրուսի կրիզիսի ժամանակ, հետո դրանից հետո պատերազմի առաջին 3 օրերին, կամ Օնիկը Գասպարյան, այն էլ հետը թող հացադուլանի։ Այն էլ հետը հացա, ինչ է նշանակում գեշտաբի պետ ռազմական դրության ժամանակ գերագույն գլխավոր հրամանատար փաստացի, ասում ես ես ամսի 3-ին կոկոլին ուրա կնգան ասում եմ, որ այսի ոբշում կատաստրոֆա է, եկեք սենցնեց ու իրան բան տեղ դնող չի եղել։ Փոխարենը միած շիզիկ, հակելա սպիտակ սարոշկա գալստուկ, ընգելա Սևանի առանձնատնից, էշեշ դուսա տվե, ու ոչ մեկ այդ փնթի վզակոտին չի խփել, վառատնիկից չի արը չի կաշե, երկուսով գնացեք, երկուսով չէ, Տոնոյանն էլ հետները, Զորաբը Բնացականյան, ատեն նստեք ու հացադուլ արեք արա, մինչև այդ եզի հայվանը գնա, այն ժամանակ էր պետք, պետական պաշտպանության կոմիտեն ստեղծել ու ռադներըդ քաշել, որտև դասալիք ասա։ Ես ձեզ պետք է նստեմ բացատրեմ, ինչի չի կարա դասալիք Թուրքին վաճառված ամերիկյան բրիտանական դեսպանատների կողմից ուղղորդվող աննասունը մեզ իշխի, ես ձեզ պետք է բացատրեմ, այդ քո նախագահի, որպես սահմանադրական կարգի երաշխավորի, մեր պետության սուվերենության երաշխավորի ամենաառաջնային քայլն է, ինչս էլ է գնացել Հորդանան արա, ինչ իմանամ թուրքերի հետ չես խոսում էլի, որտեղ պետք է տենց տեղը, որտեղ հակադարձող կողմերը հանդիպում են իրար հետ, իրանց մեջ միջնորդավորող էմիսարներն էլ նատոյի աննասուններն են տարածաշրջանի։
Ինչի՞ չես հացադուլանում։ Դու հիմա հորդանանից այս լեկցիաները որ կարդում ես, կարդում ես կմեռնեմ սրա դնջության վրա։ Ոյ։ Մի հատ խնդալու պահերն եմ ուզում կարդամ, ես մեռնում եմ էլի սրա այս մոմենտի վրա։ Մի վարքյան։ Այցի ընթացքում մենք խոսեցինք կրթության, գիտության եւ նոր տեխնոլոգիաների, արհեստական բանականության ոլորտներում գործակցության մասին։ Դու քվանտից է խոսացած կլնես կյանք։ Ուրեմն բոլորիս համար պետք է պարզ լինի, որ հաջորդ պատերազմն արդեն լինելու է այնպիսի դրոններով, որոնց արհեստական բանականությունն է կառավարելու։ Really? Դու գիտնական մարդ 2.5 տարի առաջ սա չգիտեր, հիմա գնացել ես հորդանանից ես հեքիաթները պատմես, որ ես ինչ անեմ, ցավդ տանեմ։ Հա? Այդ դրանք բերում են մեր տղեկի կյանքը հետ։ Ու քեզ թվում է դրոնն է եղել խնդրեմը։ Թե դրոնին նավոճիկություն տվող, ինֆորմացիա տվող անասունուհին է եղել ու իրանց առայող անասունները։ Վախում ես խոսես Արմենչիկ։ Հա? Այն սիրուն սովետի թվի մանկապարտեզի են առավոտը ձմեռը որ գնում ենք մնգով, այն առաջին եկող երեխեքը։ Ես տես միշտ առաջինն եմ եղել։ Հա? Որ առավոտը մտնում էր, դաստիարակչուհի գալիս էր, քո համար մի հատ առանձին, իմ համար եղել է տենց, հացի վրա կարակ ու ջեմ քսում էր բան, սիրտը տառնում էր, որ տենց խոսա էր էլի հետը։ Քո սիրտը առնող չի եղել, ցավը տանեմ, գան քեզ կարակ ու ջեմ սարքեմ, որ խոսաս։ Տոյս մեր տղեկը պետք է գնային, դառնային դրոնի բաժին, որ իրանց ծնողների ցույցերը ես նայեմ, այսօր արդեն Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դեմ, որտեվ իրանց երկրի նախագահը հորդանանից է իրանց ասում, գիտեք, оказывается, դրոնը դա մի բան է, որը սպանում է։ Այդ մարդկանց ոնց ասեմ, իրանք ասում են, ասա որտեղ է իմ երեխու մարմինը։ Ես կարամ ասեմ, որտեղ է իրանց ընտրած նախագահի մարմինը քայլում։ Հորդանանում է։ Տեղորոշիչ սարքերա պետք, որ պետք է բերման ենթարկենք սրան։ Ոչ թե Արշակ Սրբազանին, Արմեն Սարգսյանին պետք է հենց հիմա վերցնել կանդալել լայվ ու բերել տուն ու մտցնել ածը ու ասել պատվի դյաձ։ Խուճուճը քեզ էլա տենց գիշերները գալի տենց բանա, ինչ-որ տենց կաշմարիկներ է սարքում բան։ Բոլորիս համար պետք է պարզ լինի, որ հաջորդ պատերազմն արդեն լինելու է այնպիսի դրոններով, որոնց արհեստական բանականությունն է կառավարելու։ Այս բանն է, իր ոչիլի անեկդոտն է։ Ոչիլի անեկդոտն է, այս շները կատնասուն կենթանիներ են, որոնց վրա աճում է բազմանում ոչիլը։ Հիմա ես էլ իրանն է, ինչից խոսում ես, բերում արհեստական բանականություն ու քվանտ։ Արհեստական բանականություն ու քվանտ։ Ձյաձ դու անտի քվանտ ես հասկանում ես, որտեվ քվանտի մտածելակերպը, քվանտային ժամանակաշրջանի մտածելակերպ ունեցող անձնավորությունը կարա 5 տարի առաջվանից տենա որտեղ է պատերազմ սկսելու։ Ես այդ քվանտից քեզնից ավելի լավ գիտեմ, էզոտերիկ մակարդակով պրիչոմ։ Բայց երևի քո մոտ էզոտերիկան մահացած է։ Էքսոտերիկայով շատ ես զբաղվում, էզոտերիկան մոռացել ես։ Ուրեմն ասում է, այդ պատերազմին պետք է պատրաստ լինենք, որին հասնելու ճանապարհն անցնում է հետևյալ ուղիով. կրթություն, համալսարան, գիտություն, բնական գիտություններ, արհեստական բանականություն, նշել է նախագահը։ Խոսեցինք նաև, ես իրա ձևովել եմ, ինքը տենց բանա, լոկ շանգստություն է իրա ուղեղում, իրա հոգեվիճակը դնջություն։ Խոսեցինք նաև շատ էական խնդրի մասին, ինչպիսին սննդի անվտանգությունն է։ Հայաստանը առաջարկելու շատ բան ունի։ Մեր քննարկումները բավականին լայն էին եւ արդյունավետ։ Հորդանանի հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպմանը նախագահ Սարգսյանը տեղեկացրել է, որ թագավոր Աբդալլա II կաջակցի Հորդանան գետի ափին Հիսուս Քրիստոսի մկրտության վայրում վերխոյացող հայ-հորդանանյան բարեկամություն խորհրդանշող, Հորդանանում հայոց պատմության շարունակական ներկայությունն ապահովող Սուրբ Կարապետ հայկական առաքելական եկեղեցին ամբողջովին ավարտուն տեսքի բերելու։ Հորդանանի թագավորի հետ խոսել են նաև հայկական մշակութային հոգևոր արժեքների պահպանության վերաբերյալ։ What a fantastic life you must be living։ Ես ուզում եմ միանամ, այդ ճիշտ չգիտեմ դու ինչ ես ծխում, ուզում եմ քո կողքը նստեմ դրանից ծխեմ, ու տենց տեսնեմ, երբ քո վարդագույն ակնոցները
վերցնեմ աչքերից հետո տենց մի 3 րոպե ես վայելեմ, որ դու տեսնես ինչ է կատարվում, երբ որ դու այս էշություններով ես զբաղվելուց լինում։ Էս ինչ վիճակ է։ Не то, что дубина, բայն մենյու AM-ի անասունը, որ դառնում է բանը պատմություն մշակույթ, տնտեսության նախարար է դառնում։ Այն մի հատ ախմախի են գտնում համալսարանից, որը միակն է եղել, որը ԵՊՀ հայտարարությունը գիտ խորհրդի, որ այս անասունը վարչապետը պետք է հրաժարական տա, ինքը դրան դեմ է եղել։ Հա, ու դրա համար ինքը դարձել է դդում number 2։ Ձեզ դու դդում ես։ Ով որ դարել է նոր կրթության նախարարը, սա դդում եք, в общем, դդմաշեն է։ Իշխանություն մի ասա դդմաշեն ասա։ Սա մեր վրա խնդում են, դաժե կատուսը արդեն ձեր վրա մլավուն։ Եպես աղապի։ Միրաննա։ Բղալտոն էքսո։ Ասում է ցանկացած այսպիսի իրավիճակում, երբ մեզ դժվարություններ կան, դրանք հաղթահարելու մեկ ճանապարհ կա՝ միասնությունը, միասին լինելը, ասել է նախագահ Սարգսյանը։ Իմ առաջարկությունը հենց դա է, որ իշխանությունը եւ ընդդիմությունը երկխոսեն։ Այսինքն ընդդիմությունը, որ ասում էր պատերազմ է գալու, դա չի ճիշտ ձև է այս կոմենկոմ, դառնում է հավասար իրանց հետ, որ в общем դες բան տեղ չենք դնում, մենք գիտենք ինչ ենք անում մսամի սուսամի, գնացին ու 125 գյուղ։ Ու Շուշի, ու Մատաղիս, ու Քարվաճար։ Դядя մոռացել է։ Ու ասում է դրա համար այս երկխոսելու համար իրեն կարող են գալ նախագահի մոտ։ Նախագահի ինստիտուտը հենց դրա համար է։ Նախագահը պետք է լինի այն մարդը, որը կաջակցի երկրի համար ամենակենսական եւ ամենակարևոր խնդիրների լուծմանը։ And they live together happily ever after. Երկնքից 3 հատ խնձոր չալարեցին ընկան, 3-ն էլ Արմեն Սարգսյանի քալլին։ Որը քալլա պետք է լինես, որ այսպես եզություն ասես այս վիճակում։ Հրաժարական տալու փոխարեն, ռադը քաշելու փոխարեն, with decency of course, դեպի դատարան, դեպի տրիբունալ։ Այս դու չես նոր ես բացահայտել ինչի համար է նախագահի ինստիտուտը։ Դու տենում ես ինչ մինիստրներ է նշանակում։ Այ այն վարչապետը, ում դու ասել ես հրաժարական տուր։ Այսինքն դու ասում ես հրաժարական տուր, քեզ ոչ մեկ բան տեղ չի դնում, այդ հրաժարական չտվածը համ մինիստրը փոխում, ու դու ասում ես, որ նախագահի ինստիտուտը դա մի բան է, որտեղ կարող են գալ երկխոսելու իշխանությունը եւ ընդդիմությունը։ Ոնց կան ցավը տանեմ, first of all, հորդանան տեղ ես ցավը տանեմ, հա, ասենք ոնց կան այդ 17 կուսակցությունները, ինչ ես խոսում։ Ես չեք ծխում, ես չեմ կարում ստեղից այս լուրջ, ես այսօր ազնիվ խոս, գեոքաղաքական վերլուծություն էի ձեզ պատրաստել, ես ուզում էի ներկայացնել ռուսական ռազմաբազաները մերձավոր արևելքում, Թրամփի իշխանության օրոք, քանի նոր ռազմաբազա է բացել Թուրքիան ամբողջ մեծ մերձավոր արևելքում եւ հյուսիսային Աֆրիկայում, ներկայացնել բրիտանական եւ ֆրանսիական ռազմաբազաները, որոնք պարտավորված են օժանդակություն ներկայացնել ամերիկյան ռազմաբազաներին, ասել, որ ոչ մի աֆղանստանական եւ ոչ մի իրաքյան ամերիկյան ստորաբաժանումներ չեն պատրաստվում լքել տարածքը, Բայդենը միանգամայն այլ քաղաքականություն է վարելու, Էրդողանը Սաուդական Արաբիայի թագավորի հետ ջերմացել, մտերմացել է ընդդեմ Իրանի բնականաբար, Իսրայելը դեռևս փնտրում է ճանապարհներ, որպեսզի հարձակում գործի Իրանի դեմ, ցանկալի է Ադրբեջանի տարածքից, իմенно այն հատվածից, որը Կոկոլի շեֆ Արմեն Սարգսյանը եւ մնացած զրթուզիբիլը տրամադրել են իրանց կիրթ ու գրագետի տրամադրության տակ, որպեսզի այնտեղ ուղիղ Իրանի հյուսիս-արևմտյան սահմանների վերևը վխտալուց լինի իսրայելյան ռազմական հետախուզական կոնտինգենտ, որը օգտագործի այդ տարածքը, որպես Իրանի դեմ հարձակումներ գործելու համար պլատֆորմ։ Ես այսպես լուրջ բաներից էի ուզում խոսալ, բայց քանի որ ես տենց էներգետիկա զգացող մարդ եմ, ես զգում եմ, որ դուք լրիվ, այսպես ոնց ասեմ, մեզ բոլորիս արհամարում են, ես զգում եմ, որ դուք ուղղակի մեզ նվաստացրել են որպես ազգ, այս անասունները, որովհետև մենք այս լուրջ հարցերը քննարկելու փոխարեն, այս լուրջ համադրությունները իրար հետ դնելու եւ այդտեղից հետեւություններ անելու փոխարեն, ռուսական ռազմաբազաների կոնտինգենտների
տեղաշարժերի, փոփոխությունների մասին տարածաշրջանում ուսումնասիրությունները կատարելու եւ ինքներս մեր երկիրը այդ ռազմավարության մեջ համադրելու փոխարեն մենք զբաղված ենք հիշեցնելու Արմեն Սարգսյանի պես անասուններին, որ իրանք լեգիտիմ չեն, որ իրենք իրականացրել են սահմանադրական կարգի տապալում։ Արմեն Սարգսյան լինելով երկրի նախագահ, ասելով, որ դուք հայտարարության մասին, Շուշիի հանձնման մասին տեղեկացել եք հաջորդ օրը մամլո միջոցներից, այսինքն այդ ամբողջ գիշեր, երբ որ Երևան քաղաքը եռում էր, երբ որ կառավարական շենքի վրա հարձակումներ էին, երբ որ ազգային ժողովում հարձակումներ էին, դուք փամփլիկ եւ սիրունիկ քնելուց եք եղել հուսամ Հայաստանում եւ ոչ թե Էմիրատներում, դուք հասկանում եք, եթե նույն Շեյխ Զայիդը լնեիք, եթե նույն Քինգ Աբդալլան լնեիք, եթե նույն Սաուդական Արաբիայի նույնիսկ այդ իր ոնց ասեմ այդ արքայազնը, որը Արուն Արփուս սատկում ալինեիք, իրանք առավոտը արթնանալուց եւ մամուլից տեղեկանալուց, որ իրանց տարածքից էս ինչ բանը գնացել է դուշմանի տակ, ինչ որ մի հատ շիզիկի ստորագրությամբ, իրանք կամ իրանց կխփեին, կամ այս շիզիկին կբռնեին կխփեին, բայց ինչ որ մի բան կխփեին։ Դու դուս ես եկել ու դու խոսում ես как ни в чем не бывало ու դու խնդում ես մեր վրա, դու մեզ նվաստացնում ես, դու շարունակում ես թուրքի կողմից մեր տղեկի կոտորածը, որը կատարվել է, որովհետև քո պաշտպանության նախարարը այդ կոկոլինը չի մենակ քոնն էլ է, բերել այդ քո գնացած այսօրվա երկրից փչացած զենք, որը մեր զորքին չի պաշտպանել։ Ու ես պետքա ձև տամ, որ everything is fine, ամեն ինչ օքեյ է, որ սա խախաղ է, որ մենք ոչ մեկ չպետք է ասենք, պետք է շարունակենք, կարծես ոչինչ չի պատահել։ Տարածքներ չեն դատարկվել, իրանց համար տարածք, հայրենիքը հայաթափվել է։ Արցախը դա մեծ Հայաստան է, դա մեր հայրենիքն է։ Ու հիմա թշնամին գալիս է եւ կուտակվում է մեր սահմանների վրա եւ հարձակվելու է Հայաստանի վրա։ Իգիլականներով լցնում է երկու անգամ Ադրբեջանի հետ երկարած սահմանը մյուս կողմից թուրքոմաններով եւ վարձկաններով, որոնք շարունակելու են հարձակումը մեր բանակի վրա։ Իրանք չեն նայելու ռուսերեն տեղական ոչ։ Որտեւ դուք ջաջե ջան, ես կասկածում եմ, որ դուք մամլոմիջոց եք կարդում, որտեւ արաբական մամլոմիջոցներում որ կարդայիք, կտեսնեիք, որ Al Arabiya News պորտալին թուրք դիվանագետը ինֆորմացիա է տվել, ըստ որի ինքը ասում է, որ Ռուսաստանի Դաշնությունը եւ Թուրքիան դեռևս Արցախի այս պատմությունից հետո, այդ խայտարակ հայտարարությունից հետո չեն կանխորոշել, թե ինչպես պետք է համատեղ մոնիտորինգը իրականացնեն, որովհետև Թուրքիան ցանկանում է, իսկ Ամերիկան իրան ուզում է, որ Թուրքիան տենց ցանկանա եւ Քոթագուհին եւս ուզում է, որ ինքը տենց ցանկանա, որպեսզի նա Ադրբեջանի տարածքում ունենա անկախ ռազմական կոորդինացիոն կենտրոն եւ այդ կոորդինացիոն կենտրոնը ամենևին չհամադրվի Ռուսաստանի խաղաղապահ ուժերի հետ գործողություններում եւ որ այս երկու խնդիրները Թուրքիայի եւ Ռուսաստանի Դաշնության միջեւ ամենաչլուծվող հարցերն են եւ հիմա քանի որ Էրդողանը ինչքան որ կարողացավ օգտագործեց Թրամփին եւ գցեց այն կողմ, իսկ քո նման ձյաձը 2.5 տարի ոչինչ չի արել, որպեսի Էրդողանի եւ Թրամփի միջեւ շատ տարօրինակ անձնական կապը, որը պայմանավորված է Էրդողանի կողմից Թրամփի ունեցած 435 միլիոն դոլար պարտքը մարելու որոշակի պարտավորվածություններին դու չես արել այնպես, այսինքն դու որպես նախագահելի քո ֆունկցիան չես իրականացրել, որպեսի նրանց այդպիսի վատ հարաբերությունը, որի պայմաններում ոչ մի սանկցիա չէր դրվում Էրդողանի վրա եւ այլն, մեր գլխի պատուհաս չդառնա։ Ատեղել ես you are a failed president, you have failed us. You have failed us. Դու ոչինչ չես արել, իսկ իրանք հիմա հասկանում են, որ всё-таки Բայդենն է գալիս իշխանության, ու սկսել են այլ կերպ իրենց ուրեմն պահել։ ՆԱՏՕ-ի հանդեպ, Եվրոմիության հանդեպ, նույն ամերիկյան կառավարության հանդեպ, իրենք անում են այնպիսի մանևրեր, որոնք անցյալ շաբաթ չէին արել։ Դու ինչով ես զբաղված։ Դու ինչով ես զբաղված, ինչի ես դու դեռ ակտուալ, դու ես շնչում, դու ես քայլում, դու ես խոսում։ Դու ինչ ես իմ երկրի անունից հորդանանում ինչ-որ բաներ ասում։ Հա, այս Սորոսի մասին եք խոսում, Սորոսին ոչ մեկ չի ձերբակալել, այդտեղ էլ է fake Թրամփի ֆանատները ընդղլիկը օխլոս կա, մեր մոտ էլ տենց բան կա, էլի։ Ամերիկայի օխլոսը սաղին տվել անցել է, չկա տենց բան, վբրոս է եղել, fake news է, ոչ էլ տարածեք, ոչ էլ հավատացեք, տենց բան չի եղել։
ու իր ձերբակալությունը ոչինչ չի փոխելու, որովհետև իր նեֆյուն ինչպես է, իր զարմիկը շարունակում է իր գործունեությունը, այնտեղ առնվազն զարմիկների եւ զավակների մի ամբողջ բանակ, որը նույն գործունեությունը շարունակելու է իրականացնել, անկախ նրանից դեմոկրատներ են իշխանության, թե հանրապետականներ, եւ մենք ժամանակն է, որ նույն մոդելով կառավարվենք, երբ որ տարբեր քաղաքական հայացքներ ունեցող ուժեր գալիս են իշխանության, պետք է լինեն ազգային անվտանգության շահերի այնպիսի կարմիր գծեր, որոնք անանցանելի են բոլորի համար հավասարապես, այսինքն ամեն ինչ պետք է ծառայեցվի հանուն հայրենիքի։ Հիմա Թուրքիան հասկանում է, որ Բայդենը փորձելու է Իրանի հետ համաձայնությունը միջուկային վերականգնել կամ առնվազն առաջին 6 ամիսները ձև տալ առնվազն, որ իրենք վարում են որոշակի բանակցություններ այդ միջազգային համաձայնագիրը նույնությամբ ուժի մեջ մտցնելու կամ որոշ վերապահումներով եւ փոփոխություններով աշխատելու այդ ուղղությամբ, միևնույն ժամանակ Իսրայելը շարունակում է որոշակի ռազմական գործողությունների նախագծեր կանխատեսել Թուրքիայի հետ միասին եւ Ադրբեջանի հետ միասին, ինչի համար եւ ինչով եւ պայմանավորված է, որ Թուրքիան թուրքոմաններ է հավաքագրում եւ վարձկաններ, որոնց կբերի եւ կլցնի Ադրբեջանի տարածք։ Բուն Սիրիայի տարածքում Իրանի Իսլամական Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության եւ Սիրիայի կառավարության միջև գործող համաձայնագրերի շրջանակներում Իրանն էլ Ռուսաստանն էլ ավելի ընդլայնված ուրեմն կարգավիճակ ունեն այդ ահաբեկիչներին վնասազերծելու համար։ Նման հնարավորություն մենք ունենայինք, եթե պատերազմի օրերին ճիշտ նամակ գրվեր, ինչը եւս Արմեն Սարգսյանը չի իրականացրել, որտեղ եթե դու գիտես, որ քո վարչապետը իմբեցիլ է, եւ դու Օնիկ Գրիգորյան ես, Օնիկ Գասպարյան ես, եւ Արմեն Սարգսյան ես, դու պարտավոր ես Շիզիկին ամեն կերպ մեկուսացնել իր հիմար եւ տխմար կնոջ հետ միասին, եւ գրել ճիշտ նամակ, ռուսաց թագավորին ճիշտ ձևով եւ բերել։ Եթե դուք դա չեք արել, նշանակում է, որ դուք կանխամտածված ձևով մեզ տարել եք դեպի նման աղետ, որի պատասխանատուներն եք դուք ոչ պակաս, քան Նիկոլը եւ իր կինը։ Դուք որևէ կերպ, որևէ իրավասություն չունեք իշխելու եւ մեզ ներկայացնելու, որովհետեւ այն մարտահրավերները, որոնք մեր առջև ծառացած են, որը կարող է լինել գալ ամսվա ընթացքում, առաջին 2 շաբաթների ընթացքում, այնուամենայնիվ փորձ Տրամպի կողմից, կամ ուղղակիորեն ԱՄՆ-ի անունից, կամ միջնորդավորված Իսրայելի միջոցով, որոշակի ռազմական գործողությունների ծրագրավորում իրականացնել Մերձավոր Արևելքում ուղղված Իրանին, այսպիսի իրավիճակա լինելու է հետաքրքիր վայրի երկխոսություններ փոխանակող Թուրքիա եւ Եվրոմիություն, լինելու է շատ հետաքրքիր Ռուսաստանի Դաշնության եւ Չինաստանի արտաքին հարաբերություններում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակներում որոշակի երկխոսություն ԱՄՆ-ի ներկայացուցիչների հետ, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգները Տրամպի օրոք դուրս է եկել շատ կարևոր համաձայնագրերից, որոնք հող են նախապատրաստում Ռուսաստանի Դաշնության դեմ որոշակի ռազմական գործողությունների իրականացումը, որի առաջին փորձը այսօր կատարվել է եւ ռուսական ռազմածովային նավատորմը հետ է մղել նրանց ռուսական ջրերի տարածքներից։ Մենք ունենք հսկայական մարտահրավերներ եւ դա դեռ չեմ խոսում մեր գերիների մասին, դեռ չեմ խոսում տեղահանված եւ տեղահանվող մեր հայրենակիցների մասին, ես արդեն խոսում եմ այն ամենի մասին, որը կոչվում է Զանգեզուր, Սյունիք, Մեղրի, շատ վտանգավոր ենթակառուցվածքային, ուրեմն ծրագրերի իրականացում, Թուրքիայից Բաքու Նախիջևանի միջոցով ճանապարհ ցամաքային ճանապարհի բացում, ընդ որում Ադրբեջանի իշխանությունը դիմել է Ռուսաստանի իշխանությանը այս ճանապարհաշինությունը իրականացնելու պայմանով, սակայն Ռուսաստանի Դաշնությունը դեռ համաձայնություն չի տվել, որովհետև բոլոր կողմերը դիրքավորվում են հնարավոր կամ հիբրիդային պատերազմական իրավիճակների կամ ուղղակի լայնամասշտաբ պատերազմի։ Եվ ուրեմն Հայաստանը լինելով այդ իրադարձությունների հորձանուտում չի կարող վերստին վստահել այն ուժին, որը իրեն տարավ կանխամտածված, ծրագրավորված, նախապես պայմանավորված սպանդի հողատարածքների այնպիսի կորուստով, որոնք իրականացվել էին մեր կատարյալ թշնամուն, մեր տարածք հրավիրելու իր զինուժով հանդերձ այս նպատակով էր իրականացվել։
Եվ թշնամին է այս մասին խոսում, սա ոչ թե ենթադրություն է փորձագետի կամ գնահատական է, թշնամին ինքը ներկայացնում է, որ կետերում է ցանկանում ռազմաբազաներ կառուցել, որտեղ է ցանկանում իրականացնել միանձնյա մոնիտորինգ։ Եվ այս միանձնյա մոնիտորինգ versus համատեղ մոնիտորինգի եղել է Սիրիայի հյուսիս-արևելքի, հյուսիս-արևմուտքի բնաջնջումների, տեղահանումների հիմնական կանխորոշիչը։ Միշտ այսպես է վարվել Թուրքիան։ Թե Իրանի հանդեպ, թե Ռուսաստանի Դաշնության հանդեպ Սիրիայի հետ կապված համաձայնագրերում որևէ պայմանավորվածություն չի հարգել, միայն ժամանակ է շահել, որպեսի վերակազմավորի իր վարձկանների ջոկատները։ Այսօր տեսակ, որ Ռուսաստանի Դաշնության նավթի պաշարներ են պայթեցվել Սիրիայում, որոնք գտնվում են թուրքական տնօրինության ներքո, վերահսկողության ներքո, որովհետև ապօրինաբար այդ նավթը իրացնելուց հետո ստացված գումարներով գնում էին վարձկաններ։ Հիմա այդ կամ փողից են զրկում, կամ վարձկաններից են զրկում, բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները այս վերջին 2017-ից մինչև հիմա թույլ է տվել, որպեսի Քաթարում, Սոմալիայում, Իրաքում Թուրքիան ունենա բազաներ, որտեղ իրականացնում է զորակոչ վարձկանների։ Անընդհատ իգիլականների թիվը համալրվում է, դա կարող է լինի Աֆղանստանից, Եմենից, Լիբիայից, Սոմալիայից, Սիրիայից, մնացած երկրներից։ Այսինքն պատերազմը ինքը շարունակվում է, ինքը չի վերջանալու, որովհետև հիմնական թիրախը Չինաստանն է, դրա մասին առանձին լայվերում խոսել եմ։ Հիմա ասում եմ, էլի ես ուզում եի տենց ավելի այլ որակի վերլուծություն ներկայացնել այսօր, բայց ես ուղղակի ոնց ասեմ, բացում եմ հայկական այս սոցցանցային տիրույթը, որովհետև հիմա Հայաստանի կառավարությունը սոցցանցերում է ապրում, ինչ որ կառավարություն է կոչվում։ Ու ես տեսնում եմ ինչպես են ստորացնում մեր ազգին։ Ես տեսնում եմ մեզ ինչպես են ստորացնում Նիկոլ կոչված Անասունը, Զորաբ Մնացականյան կոչված, Դավիթ Տոնոյան կոչված, այն մնացածները։ Ինչ է նշանակում հրաժարական ու ես գնացի ստեղից։ Դու ոչ միտեղ չես կարա գնաս, չի կարա կապիտուլյացիան մամլո միջոցներից իմացած Արմեն Սարգսյանը գնա Հորդանան, նույնիսկ եթե Հորդանանի թագավորը չէ, թե թագուհին դաժե գախնի զապիսկա իրան ուղարկած լինի։ Մենք իրանց ոչինչ չունենք տալիք։ Հիմա ոչ Արայք Հարությունյանը, ոչ էլ Արմեն Սարգսյանը չեն կարա ոչ միտեղ գնան։ Դուք լեգիտիմ չեք։ Ու այսօր առավոտյան էլ ընդդիմախոսների տներում խոզարկություն են կատարում, որպեսի գտնեն միտինգի համար անհրաժեշտ իրեր իրենց տներից, որոնք կվկայեն, որ իրանք ինչ որ ցույցեր են նախապատրաստում, ռուպորներ են ման գալուց եղել, չգիտեմ ինչ որ թռուցիկներ կա։ Ով ես դու այդ կոկոլնիկ, այ Անասուն։ Ալամ աշխարհի դեմը կանգնում է քո կիրթ ու գրագետը մատով քո վրա է ցույց տալիս ու խնդում է քո վրա, այսինքն խնդում է իմ ազգի վրա։ Դու իրեն ոչ մի բան չես ասում, բայց ինպես մարդը, որ դրսում է ապրում, բացում է Facebook ու բացում է մամլո միջոցներ, միջազգային, ու տեսնում այնտեղ ցույց են տալիս Ադրբեջանի ղեկավար, որ խնդում է իմ ազգի վրա։ Ու դու փոխարենը այդ Անասունին պատասխանես, դու վերցրել ես ընդդիմախոսների տներում խոզարկություն ես կազմակերպել։ Մեկն էլ ընդ որում լայվ միացրել էր, այնտեղ մի 4 հոգի եկել մտել են մեկի բնակարան, որ երեխեք կան, իրա ծնողն է այնտեղ չգիտեմ ինչ, տան աթոռը վերցնում են, բարձանում են, պահարան են բացում, փակում, մարդկանց պահարաններն են, որ ինչ արա։ Ու քաղաքը տենց Ես չգիտեմ, իրանց թվում է, երևի այդ մարդիկ, որ ցույցի չեն գնում կամ չեն ըմբոստանում այս կոմենկոմ, իրանց խնդիրը ոչ թե այն է, որ վայ, բա Նիկոլը չլինի ով ալնելու, ուզում է Նիկոլենց տան առանձնատան կառավարական արդյունքը լինի, այդքան նսեմացած չի լինի այս ազգը, ինչքան հիմա է։ Ես գտնում եմ, որ պետքա Վազգեն Մանուկյանը լինի ու պետքա լինի ժամանակավոր կառավարություն, պետական պաշտպանության կոմիտե փրկության այլևս, որտեղ պաշտպանելու բան համարյա չի մնացել, հիմա պետքա պրոստը փորձենք փրկվենք այս վիճակից ու իրենք դրանով են զբաղվում։ Մարդիկ не то что հանդուրժում են, իրանց իսկականից թվում է, որ всё բրծավ էսեր։ Իրանք չեն հասկանում, որ Թուրքիան հայկական հարց է լուծում, Թուրքիան ուզում է հայերին վերացնի, երկիրը չլինի, ուղղակի քարտեզի վրա 2023 թվականի դրությամբ Հայաստան չլինի։ Իսկ Ռուսաստանի Դաշնության ներկայությունը 2021 թվականին լրացող Մոսկվայի Ղարսի պայմանագրերի վերանայմամբ Թուրքի մաման այն բանից անելն է։
Ու եթե ինքը դա անելու է, ու Հայաստանում չի լինելու արժանավայել կառավարություն, որը ճիշտ ձևով համագործակցում է այս գործողություններին, ինչի պետք է դրանից հետո ինչ որ մեկը մեզ սուվերենություն տա։ Դե ասում եմ, որ կա փրկություն, ես հենց նոր ասացի, որ կա փրկություն։ Փրկությունը հետ է, փրկության կոմիտեն է։ Բայց պետքա քլնգել իրանց, պետքա գնալ ցույցի, պետքա բոլորի հետ խոսել։ Քաղաքը կապուչիները խմում, այդ քաղաք չի, այդ գեղ է։ Այդ գեղը, որը իրան քաղքենի տեղ է դրել, իրան բանի տեղ է դրել, էլի, չի պրծել կռիվը։ Հիմա ես կկարդամ հետաքրքիր վերլուծություն American National Interest-ից, որը գրվել է քիչ շատ երկար է, բայց ես ամբողջը չեմ կարդա։ Մայքլ Ռուբինն է գրել, նախկին պետդեպի ղեկավար Ամերիկայի Միացյալ Նահանգների։ Ես մի անգամ էլ իր վերլուծական ներկայացրել, որտեղ ինքը դեռևս մինչև ռուսների խաղապահների գալը, ինքը լավ էլ օգտվում էր թուրքերի եւ կոկոլի ստեղծած բարիքներից, ասելով, որ հեսա իրան կգան ամերիկյան հյուպատոսարան կբացեն Ստեփանակերտում, ու բոլորը կապրեն չաղ ու բախտավոր, Ռուսաստանի Դաշնությունը ասաց, այդպես բան չի լինելու։ Հիմա ինքը որպես ճիշտ դիվանագետ, unlike Արմեն Սարգսյան, ինքը ընդունում է, որ իրանց ամերիկյան եւ ֆրանսիական ԵԱԿ համանախագահողները իրան շատ վատ են պահել պատերազմի գործողությունների ժամանակ, չեն դատապարտել այս Ադրբեջանի Թուրքիայի հետ համատեղված, վարձկանների հետ համատեղված գործողությունները, իսկ դրանք դատապարտելը անհրաժեշտ էր։ Եվ հիմա հետին թվով, հասկանալով, որ Ռուսաստանը այնտեղ իր խաղաղապահներին դրեց եւ ոչ միտեղ չի գնում, ինքը ներկայացնում է հետեւյալ առաջարկը։ Ասума, поскольку никакого американского и французского давления мир так и не увидел, Алиев может быть и прав. Այդ որ տենց ինքը ցնծում է Ալիևը, տենց իմպորտադեց բաներ է, էլի ճուզլի պարաբները բաները ամեն օր կազմակերպում է, շեշ դուսա տալի գնում գալիս է ստենդեղ, ասում է. Но его победное ликование может оказаться преждевременным. Он хвастался, что освободил Шушу. Да, азербайджанские спецназы и арабские боевики дошли до этого горного города, однако последнее слово все равно может остаться за Путиным. Из Азербайджана в Шушу нет дорог, по которым могут проехать обычные машины. Все существующие дороги проходят через Арцах и заблокированы российскими миротворцами. Алиев обещал, что азербайджанцы вернутся в Шушу, но не сумел выполнить свое обещание. Он якобы просил у Путина разрешение на строительство новой дороги, однако пока его не получил. Соединенные Штаты и Франция должны воспользоваться этой возможностью и потребовать, чтобы строительство дорог увязывалось с возвращением населения Шуши в свой город и с исполнением Азербайджаном своих минских обязательств. Այստեղ ինքան ուղղակիորեն հղում է կատարում, որ Թուրքիայի ներգրավմամբ Թուրքիան եւ Ադրբեջանը ցանկանում են ԵԱՀԿ ամբողջ համակարգը փլել, երահամանախագահողների ֆորմատը չընդունել, ու ասում է, в сложной ситуации, сложившейся из-за их собственного бездействия, Вашингтон и Париж утратили рычаги влияния. Но со стороны Алиева было бы абсолютной глупостью считать, что его экономика, а также личные активы его жены и его самого смогут выдержать финансовое давление США и Европы. Да и Путин вряд ли станет лезть на рожон ради Алиева, когда Россия уже добилась своей цели – разместив войска в Нагорном Карабахе. Пусть Азербайджан и превратился в абсолютную диктатуру и семейную вотчину Алиевых, но внутренняя политика там по-прежнему имеет значение. А это значит, что рычаги влияния США могут усилиться. Алиев может показаться триумфатором, но он достаточно умен, чтобы понимать, что азербайджанцам скоро станет ясно, какую цену пришлось заплатить за военную победу. Сейчас на их земле находятся сирийские джихадисты, которые вряд ли согласятся уехать. Азербайджан превратился в сателлита Турции, и на его территории размещаются турецкие войска. Военная помощь турецкого президента Эрдогана не является проявлением альтруизма. За нее Азербайджану придется заплатить своей независимостью. Может, Алиев и видит в Эрдогане равного, однако Эрдоган считает Алиева своим подчиненным, которым мало чем отличается от президента марионеточного государства на севере Кипра. Азербайджан потерял несколько тысяч военнослужащих.
их семьи пока молчат. Но если Алиев не сумеет заселить Шушу, являющуюся главным сокровищем его дорогостоящей военной кампании, внутреннее давление на него усилится, потому что азербайджанцы осознают глупость своего президента, поверившего Путину. Алиев ошибся и тогда, когда отказался от переговоров о статусе Арцаха. Армения не торопилась признавать эту республику из уважения к Минскому процессу, но Алиев своими односторонними действиями может принудить Армению все-таки признать Арцах. В прошлом Ереван считал такие действия провокационными и способными нарушить статус-кво. Теперь, когда российские миротворцы отделяют армянские войска от азербайджанских, такие соображения могут отодвинуться на второй план. Следует сказать, что Алиев своими действиями может привести Карабах к косовскому варианту решения проблемы. Короче говоря, у США и Франции больше рычагов воздействия на Минскую группу, чем кажется их руководителям. На первый взгляд, новое положение дел похоже на поражение Армении и является крахом идеи самоопределения армян в Нагорном Карабахе. Но просчеты, ошибки и победоносная риторика Алиева открыла двери новому статус-кво. Госдепартаменту и МИД Франции пора воспользоваться этой возможностью. Բնականաբար ինքը ստեղ հեքիաթը տանում է իրանց այդ Կոսովոյի կարգավիճակին, չի լինելու դա, բայց փաստորեն Ռուսաստանի Դաշնության փաստացի մուտքը խաղապահների միջոցով կասեցրեց Տրամպա-Էրդողանյան հերթական վերարտադրությունը սիրիական կամ լիբիական սցենարով Անդրկովկասում։ Հիմա Էրդողանը փորձելու է ինչ-որ վարձկանների եւ այլնի միջոցով, բայց նաեւ Եվրոմիությունում արդեն հակահաբեկչական գործողությունների օրակարգ մշակվում, թե ներքաղաքական, թե ներքին գործերի ոլորտում, այսինքն Եվրոմիության ներսում ահաբեկչությունների ծրագրավորվող ալիքի, որը սպասում են իրանք իգիլականներից, թուրքական իմեն իգիլականներից, դրանց դեմն առնելու առումով, եւ թե Եվրոմիության սահմաններից դուրս համապատասխան ձևով կոորդինացնելով աշխատանքները, որովհետեւ եթե մտածենք, որ դեմոկրատների իշխանությունը փորձելու է վերարտադրել գոնե առաջին 6 ամիսները Իրանի հետ մինչև Տրամպի իշխանության գալը, մինչև 2018-ի ապրիլի 30-ը գործող միջուկային համաձայնագրից բխող գեոքաղաքական իրադրությունը, դա նշանակում է, որ մենք կունենանք սանկցիաներից թեթևացած Իրանի Իսլամական Հանրապետություն, որը թույլ կտա, ինչպես որ նախատրամպյան ժամանակաշրջանում Իրանի Իսլամական Հանրապետության հեղափոխության պահապանների կորպուսը իրականացնի հակահաբեկչական գործողություններ թե Իրաքում, թե Սիրիայում, թե Լիբիայում եւ թե Եմենում, թույլ չտալով իգիլականների նոր օջախների ստեղծում, այսինքն մենք կգանք այնպիսի հայտարարի, երբ որ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ երկրների ռազմաբազաները Մերձավոր Արևելքում ավելի կոորդինացված ձևով են աշխատում թե Ռուսաստանի Դաշնության ռազմաբազաների եւ թե Իրանի Իսլամական Հանրապետության ռազմաբազաների եւ ռազմական ստորաբաժանումների հետ միասին, թույլ չտալով որպեսի այս կարգավիճակը որևէ կերպ տարածվի որպես նոր պատերազմների ալիք։ Իրենք փորձելու են գոնե առաջին 6 ամիսները այս ձևով աշխատել, չնայած շատ դժվար է լինելու, Պոմպեոն ամեն ինչ հիմա կատարում է հենց այս պահի դրությամբ էլ Մերձավոր Արևելքում, Սաուդական Արաբիայի հետ հարաբերություններում եւ այլն, ամեն ինչ անում է այնպես, որպեսի իբրև թե այսպես կոչված Տրամփի ոճը ունենա մնայուն հետք, այսինքն Էմիրատների, Բահրեյնի, Սուդանի համաձայնագրերը Իսրայելի հետ իբրև թե իսկապես լինեն իր նվաճումները Տրամփի America First այս գաղափարից ծնված իր արտաքին քաղաքական հաջողությունների պսակը, որը իբրև թե փոխանցելի է Սաուդական Արաբիային, փոխանցելի է Քուվեյթին, փոխանցելի է Քաթարին, բայց դրա փոխարեն մենք տեսնում ենք, որ արդեն այս երկրները հետաքրքիր է, երբ որ արդեն Սաուդական Արաբիայի թագավորը, ոչ թե արքայազնը երիտասարդը, նախաձեռնում է հեռախոսազանգ Ֆրեդիսը պարակալով ֆիգե հեռախոսազանգ Էրդողանի հետ եւ խոսում է, որ ես չեմ կարող էմբարգոն հանել ապրանքների, փոխարենը դու պետք է ինձ խոստանաս այս բաները, իրենք արդեն իսկ գտնում են, որ իրենք անցնում են այլ ֆորմատի հարաբերությունների եւ դեմոկրատների վարքագիծը մի տեսակ ավելի է դանդաղացնելու այս process-ները, այնպես որ ես գտնում եմ, որ Թուրքիան Իսրայելի պես
քայլերով փորձելու է հրահրել հաջորդ ամսվա ընթացքում Հայաստանի դեմ եւ Անդրկովկասում որոշակի գործողություններ, որտեղ թուրքոմանների եւ արցկանների խմբերը, որոնք գալու են իբրև թե ներկայացվեն որպես խաղաղ ազգաբնակչություն, իրականում իրենք ներգործելու են սադրանքային մեխանիզմներով, ներկայացնելով իբրև թե Հայաստանի տարածքից ինչ հարձակում է կատարվել, օրինակ Նախիջևանի վրա կամ հենց թուրքական տարածքի վրա։ Եվ որ Թուրքիային չի մնում այլ հնարավորություն, բացի իր Փառք Աստծո Ադրբեջանի տարածքում գտնվող մեկ հենակետից իրականացնել պատժիչ ռազմական գործողություններ, որպես արդարացում իր անվտանգությանը սպառնացող այս երևույթներից, որոնք տեղի են ունենում Հայաստանի տարածքից, ու այդ դեպքում մենք կտեսնենք անկախությունից զրկված Ադրբեջան, որի ղեկավարը չի կարողանա կանխել թուրքական գործողությունների դաշտը, Իրանի Իսլամական Հանրապետությունը նոյեմբերի 10-ի հայտարարությունից հետո այլևս որևէ առիթ չունի ջերմ հարաբերություններ կամ այդպիսի տեսքեր ինքը տալիս Անկարայի կամ Բաքվի հետ, որովհետև այսօր էր, որ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի խորհրդականներից մեկը շնորհակալություն է նույնիսկ հայտնել Ռուսաստանի Դաշնությանը, ասելով, որ դուք շատ բաներ կասեցրիք, որտեղ հիմնական խաղաքարտը ԱՄՆ-ի եւ Իսրայելի ձեռքերում Արցախի հարավը Ադրբեջանի եւ ուրեմն Իսրայելի վերահսկողության ներքո դնելու համար նա էր, որ ինչ են իրանք անում ու դեմոկրատները հələ կարան է սա օգտագործեն այն նպատակով, որ այդ Իրանի հյուսիս-արևմուտքում բնակվող ադրբեջանական համայնքը, որից հետո շարունակաբար նաև այլ տարածքներում բնակվող ադրբեջանական համայնքները, որոնք Իրանի Իսլամական Հանրապետության բնակչության 1/3-ն են կազմում, կողոքեվորվեն այս հաղթանակով իբրև թե ադրբեջանցիների ընդդեմ չար հայերի եւ այլն, եւ իրենք կմբոստանան Թեհրանի դեմ, իրենք կմբոստանան Իրանի Իսլամական Հանրապետության ղեկավարության դեմ, որոնք պատրաստվում են նախագահական քարոզարշավի, նախագահական ընտրությունների, իրենց դեմ դուրս կգան, կասեմ, որ սա այս այաթոլաների չգիտեմ ինչը մեր կյանքը կերել է, մեր կյանքը կեղեքել է, դա էր Թրամփի վարչակազմի ժամանակ իրականացված պրոիզրայելյան լոբի գծերից մեկը, դրա մասին բազում անգամներ եմ խոսել, անգամ Տավուշյան դեպքերից առաջ էր սա շահարկվել, որ իրենք ըմբոստանում են Թեհրանի իշխանության դեմ, Թեհրանը համագործակցում է չար հայերի հետ, հայերը քխ են, հայերը փիս են, հայերը չգիտեմ ինչ են, իրանք գերի են պահում ադրբեջանցիներին, բլա բլա բլա, այս գիծը օգտագործվելու էր ԱՄՆ-ի եւ Իսրայելի համատեղ, ինչպես նաեւ Սաուդական Արաբիան սովորաբար ֆինանսավորում այս օպերացիաները, իրենց համատեղ գործողությունները Իրանի տարածքում գնալու են ու այս լինիան տային այդ ադրբեջանական համայնքներին, որ իրանք դուսգանցույցի ու տենց խոսան։ Ու ասեմ, որ իրանք պահանջում են իշխանափոխություն, գունավոր հեղափոխություն Իրանում եւ դրանով կապակայունացնեն Իրանը։ Եվ Իրանը ունի շատ մեծ խնդիրներ քաղաքական։ Հիմա ինքը այդ խնդիրը չունի։ Ինքը բայց հիմա ունի իր հյուսիս-արևմտյան հատվածում, որ պատրաստում են կառուցել թուրքերը եւ ադրբեջանցիները ճանապարհ դեպի պանթուրանիզմ, դեպի կենտրոնական Ասիա, ինքը խնդիր ունի, թե այդ ճանապարհը իրականում ինչի համար է օգտագործվելու։ Դա լինելու է վարձկաններ այստեղ այնտեղ տեղափոխելու համար։ Նույն Աֆղանստանից դեպի Մերձավոր Արևելք օրինակ, Մերձավոր Արևելքից դեպի կենտրոնական Ասիա, կենտրոնական Ասիայից դեպի հյուսիսային Աֆրիկա։ Այսինքն այդ լինելու է վարձկանների մի մեծ մայրուղի, վարձկաններ տանող բերող, որը ապակայունացնելու է ամբողջ այդ մետաքսյա ճանապարհի պրոյեկտը, որտեղ հսկայական ներդրումներ իրականացնել Ռուսաստանի Դաշնությունը եւ Չինաստանը, թույլ չտալով, որպեսզի իսկապես ԵԱՏՄ հարաբերությունների շրջանակներում ամեն ինչ կարգավորվի։ Եվ ուրեմն, եթե Թուրքիան փորձի բզբզալ, իսկ ինձ թվում է ինքը կփորձի, թե Չինաստանը, թե Իրանի Իսլամական Հանրապետությունը, թե Ռուսաստանի Դաշնությունը կփորձարկեն հակաահաբեկչական որոշակի գործողություններ, ինչի պայմաններում կրկնում եմ, մեզ հարկավոր է ունենալ միանգամայն այլ որակի իշխանություն, որը ունի հստակ մշակված ծրագիր այս ուժային կենտրոնների տարածաշրջանի աշխատելու ուղղությամբ, ինչպես նաև ԵՄ-ի հետ եւ ԱՄՆ-ի մեր շահերից բխող թևերի հետ ճիշտ լոբինգ իրականացնելու ուղղությամբ։
Այս ձևով մենք կարողանանք կանխել, մենք կարողանանք ունենալ մեծ շանս, մեկ այլ իշխանությամբ, մենք ունենանք մեծ շանս իսկապես մեր հողերը, խոսքը գնում է ոչ միայն Արցախի մասին, այլ նաև Արևմտյան Հայաստանի մասին, վերադարձնել իրենց բնական խարիսխ, որը Հայաստանի Միացյալ Հանրապետությունն է։ Եվ ես սրա մասին խոսում եմ ամենայն լրջությամբ եւ գտնում եմ, որ մենք ունենք հրաշալի հնարավորություն հիմա իրականացնելու այդ հետաքրքիր պատմական քայլը։ Ինչի պայմաններում հնարավոր չի լինի առհասարակ խոսել որևէ Թուրքի հետ մերձեցման մասին, Իսրայելի հետ մերձեցման մասին, կամ Սաուդական Արաբիայի հետ մերձեցման մասին, հնարավոր չի լինելու, աբսոլյուտնը, որտեվ սա արդեն գնում է հակառակորդ կողմերի մասին, պատերազմի մասին, խոսակցություն։ Մենք պետք է պատերազմում լինենք հստակ այսինչ կողմում։ Թավիշը թույլ չտվեց, որպեսզի մենք ստատուս քվոյի պայմաններում կարողանայինք ուժային ֆակտորը բարձրացնելով պահպանենք ռազմական գործողությունների առումով չեզոքություն, ակտիվ գործողությունների, փոխարենը ճիշտ պլացդարմ լինեինք մեր դաշնակից, մեր շահերի հետ համընթաց շահեր ունեցող պետությունների գործողությունների համար։ Եվ մենք ամենայն լրջությամբ պետք է զբաղվենք իսրայելյան ներկայության խնդրի հետ, որովհետև ես գտնում եմ, որ իրանք մեր տարածքում էլ ունեն ներգործություն, մենք պետք է սահմանափակենք ԱՄՆ եւ բրիտանական կառույցների ներգործությունը Հայաստանի Հանրապետության տարածքում, Արցախի մասին էլ չեմ ասում։ Իսկ դա կարող են իրականացնել այլ իշխանություններ, որոնց առաջին գործողությունը պետք է լինի դատավարության ճանապարհով այս կատարված մեր վերջին ամսվա կատարված կատաստրոֆան դատական ճանապարհով ճիշտ գնահատելու, իրավաքաղաքական գնահատական տալու եւ ցանկացած թավշյա ճղճիմագույն երևույթ իրեն կցված աղանդներով եւ մնացած էշություններով հանդերձ զիբիլ վեդրոն ուղարկելու առնվազն մինչեւ 2025 թիվը։ Դրանից հետո եթե երկիրը ոտքի կանգնած կլինի միացյալ մեծ տարածք եւ մենք ունենանք այլ ծրագիր տնտեսական զարգացման եւ քաղաքական այլ օրակարգ, կարող եմ մի քիչ մտածենք, թե լիբերալներին տեղ կա մեր մեջ, թե ոչ։ Մինչ այդ բոլոր նեոլիբերալ գլոբալ ֆաշիստները գնացեք խորքուն մտեք, որովհետև ձեզ ոչ թե թզուկներն են գտնելու ու տիրություն անելու, ձեզ գտնելու են շատ ջղային զինվորներ, ում դուք խաբել եք, օրի նման շատ ջղային ճոճաներ, ում եւս դուք խաբել եք։ Իսկ դա լավ բանով չի վերջանա ձեր համար։ Այսքանը, մերսի որ միացաք, մերսի որ լսեցիք, ես կարոտել էի, այն sorry որ այսքան երկար է, բայց կարևոր էր այս ամեն ինչը։ Մաղթում եմ ձեզ շատ լավ, շատ բարի գիշեր, դոբրի վեճեր, բայց ես արդեն վերջացնում եմ, երբ ժամանակ ունենաք, դիտեք սկզբից։ Շնորհակալ եմ եւ բարի գիշեր, հաջողություն։ Բաճիկներ։